Փարեպցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գիլիկյո Հաթայի Անեքսյան պաշտոնական արխիվներուն։ Արցախը ճանաչած Նյու Ջերսի ուղերձը ադրբեջանա-թուրքական զույգին։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը Թունիա Միադովիչին ներկայացուցած է հայքերիներու վերադարձի հրադաբության հարցը։ Ռեժիսոր Նանոր Պետրոսյանի փեմադրությունը «Գյանքի կոչվեց» Վահան Թեքեյանի ստեղծագործության հիման վրա։ Թուրքիան երեխաներուն գոգտագործ է տարածքներու ընդլայման նպատակներով։ Կամու էլեկտրակայանի նախագիծը կսպառնա Արեմտյան Հայաստանի պատմական շինություններուն։ Սերժ Տանգյանը գոչուղ է UEFA-ին չեղյալ հայտարարել Եվրո 2020-ի Բաքուի մեջ կայանալիք հանդիպումը, քանի թեռ հայքերիները չեն ազատված։ Ոսկե Ծիրան Փարադոնը կգայանա հոկտեմբերին։ Հաթայ պետությունը, որը ստեղծվել է 1938 թվականի սեպտեմբերի 2-ին, իսկ Էսկենդերուն Սանջակի անկախությունը հրճակվել է ենթամաքրված է Թուրքիային 1939 թվականի հունիսի 29-ին համաձայն 40 հոգեանոց Հաթայի պետության ազգային ժողովի որոշման։ Այս սարկացումներու գաբակցությամբ Հյուսնու Քյուրբեյը և Մահսունի Գյուլը հոտված գրած են, որը գբարունագե արխիվային կարևոր փաստաթուղթեր այս պատմական գործընթացի մասին։ Չնայած Օսմանյան ֆրանսիական հարաբերությունները մասամբ ընդհատվեցան 1908-1918 թվականներուն միութենականներու կարճ կառավարման ընթացքին, 1919-ին քեմալականները իշխանության հասնելը ետքը սկսեցան վերագենթանանալ։ Ֆրանսիացիները Արեմտյան Հայաստանի մեջ իրենց քրաված բոլոր տարածքները գայքով ու գույքով հանդերձ ցկելով քեմալականներուն նախընտրեցին համացայնություն կնքել անոնց հետ։ Այդ ընթացքին հաշվի չեն առած ոչ քյուրդերու իրավունքները, ոչ էլ հայերուն դված խոստումները։ Հոտված ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Մինչ Ալիևը կհայտարարի, թե Արցախի հարցը լուծված է ագրեսիայի միջոցով, Ամերիկա Միացյալ Նահանգներու արդեն 10-րդ նախագահի Նյու Ջերսեի սենատը հունիսի 30-ին Արցախի Հանրապետության անկախության ճանաչման փանացև ընդունեց։ Այն բաց և ուղղացիկ ուղերձ է ադրբեջանա-թուրքական զույգին, ըստ որու, ինչպես Արցախի ժողովրդի դեմ սանձազերծած ադրբեջանական առաջին ագրեսիայի 1994 թվականի դրամաբանական ավարտ դարձած հայկական կողմի հաղթանակեն, այնպես էլ 2020-ին հրահրած պատերազմեն ետք Արցախի հիմնահարցը չէ լուծված։ Այն լուծված չէ բարձ պատճառովը, որ հակամարտության հիմքը Արցախի ժողովրդի հռչակած ինքնորոշման իրավունքը ճանաչված չէ։ Հետևաբար կոնե հետ պատերազմական գայունություն ապահովելու համար պաշտոնական Բաքունը ստիպված է տարածաշրջանի երկիրներու միջև համակորձակցությունը սկսելու և կոմունիկացիաները փանալու գործընթացի հիմքը չտնել իր տարածքային ամբողջականության ճանաչման պայմանը, այլ պետք է ականջալ ուրջը լալ Արցախի հիմնահարցի քաղաքական ու հիմնարար լուծման փանակցությունները սկսելու հորդորներուն։ Հիշեցնենք նաև, որ Թուրքիայի ուսերուն նույնպես շարք մարտկեր և խնդիրներ կան։ Անոնց մեջ մեծակույնը Արեմտյան Հայաստանի չլուծված հարցն է և դարակիր հայերու ոտնահարված իրավունքներու փոխհատուցումը։ Մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը Ստրասբուրգի մեջ հանդիպած է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքներու հանձնակատար Թունիա Միադովիչի հետ։ Մարդու իրավունքներու պաշտպանի գրասենյակեն news.am-ին հայտնած են, որ պաշտպանը հանձնակատարին ներկայացուցած է ադրբեջանեն հայկական կողմի քերիներու անհապաղ վերադարձի հրադաբությունը, ներկայացնելով փաստեր այն մասին, որ ադրբեջանական կողմը քերիներուն գբահե մարդու իրավունքներու միջազգային պահանջներու կոպիտ խախտումներով։ Արման Թաթոյանը ներկայացուցած է ադրբեջանական զինծառայողներու կողմէ Հայաստանի Հանրապետության սահմանային բնակիչներու իրավունքներու կոպիտ խախտումները, Սյունիքի ու Քեղարքունիքի մեջ փաստահավաք աշխատանքներու արդյունքները։ Հիշեցնենք, որ Արեմտյան Հայաստանի կառավարությունը ևս հետամուտ է միջազգային բոլոր ադյաններուն հայքերիներու հարցի բարձրացման և շուտապույտ լուծմանը։ Ռեժիսոր Նանոր Պետրոսյանի կողմէ Արեմտը հայերենով փեմադրեցին Վահան Թեքեյանի ստեղծագործություններեն մեկը, որը իր գերբարային և իմաստային ոճով արդիական է այսօրերուն։ Թերասանները, ովքեր գերդեցին դարբեր գերբարներ, բոլոր Արեմտյան Հայաստանի զավակներ են, որոնց նախնիները ցեղասպանության հետևանքով կախտած և բնակություն հաստատած են աշխարի դարբեր գետերուն։ Անոնց մեջ յուրաքանչյուրը կներկայացնե իր ներաշխարհին հատուկ հույզերն ու զգացողությունները համատրելով գերբարի հետ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Պետդեպարտամենտը հուլիսի 2-ի առավոտ Թուրքիային ներառել է բադանի զինվորներ ներգրավող երկիրներու ցանգին։ Այդ պայմանավորված է Անկարայի աջակցությամբ այսպես կոչված Սուլտան Մուրադի դիվիզիայի ահաբեկչական խմբավորմանը, որը Սուրիայի և Լիբիայի մեջ իր նպատակներու համար գոգտագործ է երիտասարդ մարդիկներու, որոնք չեն գիտակցիր իրենց արարքի ձանրությունը։ Նշենք, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ առաջին երկիրն է, որը ընդգրկված է այս ցուցակին։ Արեմտյան Հայաստանի մարտի նահանգի թերիկ, մաստաղ և քզր թեփեկավարներուն ընդգրկող Կամու էլեկտրակայան ծրագիրի շրջանագին ընդունվեր է զեկույցը։
Ձրակիրի շրջանակներուն դեղատրվելիք հողմային դուրպինները գսպարնան հրոմեական ժամանակաշրջան են մնացած պատմական նրաբատամրոցին և պատմական կապչրվեժին։ Նպատակատրված է դեղատրել ընդհանուր արմամբ 50 հողմային դուրպին, 37-ը թերիգի մեջ, 9-ը մաստաղի մեջ և 4-ը կզլթեփեի մեջ։ Նախագիծը բացասական աստեցություն կունենա գյուղատնտեսական հողերու, անդարային տարածքներու և արոտավայրերու վրա։ 50 տարածքներն 46-ը, որտեղ նախատեսված է իրականացնել նախագիծը, փակացած է արոտավայրերը և անդարային տարածքները։ 4-ը տարածքներու կարգավիճակը թերևս անհայտ է։ Շրջակա միջավայրի վերահսկեցության քննահատման հաշվետվության համաձայն ծրագիրը բացասապար կանտրատառնա նաև թերիքի զբոսաշրջության կարևոր կետրոններն 1-ի, կապչրվեժի, բուսապանական այգի վրա, որը ազգային բարգերու մասին օրենքի շրջանակներուն պաշտպանվող տարածքներն է, ինչպես նաև զգալիորեն կդուժեն ցիտաբդուղի այգիները։ Չրվեժեն 700 մետր հեռավորության վրա նախատեսված է դեղատրել 6 դուրպին։ Աշխարհահռչակ քրակ երաժիշտ System of a Down խումբի մենակադար Սերժ Տանգյանը Facebook-յան իր էջին ստորակրահավաքի գոչ ուղաց է change.org-ին։ Ստորակրահավաքի նպատակն է թիմել UEFA-ին, որպեսզի այն բանջարի Ադրբեջանի մեջ աբորինի բահվող հայ փանդարկյալներու անվերաբահ ազատումը։ Իսկ հրաժարվելու բարակային յետքանչ է հուլիսի 3-ին Բաքուի մեջ կայանալիք ֆուտբոլային հանդիպման հյուրերուն ընդունելու իրավունքը։ Չի կարելի թույլ տալ, որ Ադրբեջանը պատերազմական հանցագործություններ կատարե, եթե միջազգային իրադարձություններ անցկացնե, գարձես ոչինչ չէ պատահած։ Մարզաթաշտը, որտեղ կանցկացվի Եվրո 2020-ի քարոտ եզրափակիչը, կգտնվի դխրահռչակ ռազմական ավարի այգին ոչերու, որտեղ զոհված հայ զինվորներ ու սահավարտներն ու հայերու ռասիստական ծաղրանկարները ցուցադրված են։ Գրած է Թանգյանը Facebook-յան իր էջին։ Ովքեր կցանկանան սադարել այս պահանջ և ստորագրել միջնորդակիրը, կարող են անցնել հետևյալ հղումով։ Երևանի Ոսկե Ծիրան միջազգային կինոպարադոնի 2021-ին տեղի ունենա հոկտեմբերի 3-ին 10-ը։ Այս մասին Արմենպրեսին հայտնեց պարադոնի մամուլի հրասենյակի ղեկավար Ռոզա Քրիկորյանը։ Ոսկե Ծիրան միջազգային կինոպարադոնը Երևանի մեջ տեղի ունեցող ամենամեծ մշակութային հրատարակություններն է։ Հիմնվել է 2004 թվականին Ոսկե Ծիրան կինոյի զարգացման հիմնադրամի, կինոկետներու և կինոլրագրողներու հայկական ասոցիացիայի կողմէ։ Ոսկե Ծիրանի հիմնադիրներն են կինոռեժիսոր Հարություն Խաչատրյանը, կինոքննադատներ Միքայել Ստամբուլցյանը և Սուզաննա Հարությունյանը։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ անսամբլ Հոյնարե ստեղծագործությունը։ Հոյնարե, հոյնարե, ճախրակի ոտը շատ է, հոյնարե, հոյնարե, ճախրակմանով շիմշատ է, հոյնարե, հոյնարե, ճախրակի ոտ սալոր է, հոյնարե, հոյնարե, Դեսալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։